Մեր դիմաց քաղաքացիներից մի քանիսը հետաքրքրվում են դիմակ կրելը ինչ առողջական խնդիրներ կարող են առաջացնել, որովհետև շատերը պնդում են, որ իրենց մոտ կոկորդի քոր է առաջանում, հազ է առաջանում։ Տեսեք, ես կարծում եմ դիմակ կրելու հարցը արդեն սպառված ինքնին հարց է, նորից եմ շեշտում, համաճարակի որևէ վարակիչ օդակաթիլային վարակների մասին է խոսքը, կոնկրետ այս COVID-ի բարակայում 19-ի դիմակ կրելու չկրելու հարցը ինձ թվում է սպառված է, որովհետև պետք է կրել դիմակ, ուրիշ բազմից ասենք ու չեմ զլանա միշտ կրկնել, ուրիշ նոր բան, օրինաց, պրիմիտիվ, պարզ շնչուղիները պահպանելու չունենք, սա է, ինչ ռիսկայնություն կլինի չգիտենք, ինչ դիստանցիա կպահենք, չենք կարող մենք դա կառավարել, ուզած սա պետք է կրենք, սա կարծում եմ փակված հարց է, արտասանում է շատ երկրներում, մեր նույնպես ես խոսում եմ, շփվում եմ արտասահմանի ընկերների հետ, հանած է այդ հարցը, չի քննարկվում, վերջ, պետք է կրել եւ հարցը փակվում է։ Եթե այնտեղ ինչ որ հապավումներ, այ եթե սոցիալական հեռավորությունը եղավ, կարող ես եւ ոչ ոք դա չի կարող կառավարել։ Եթե մենք փորձենք խանութ մտնելուց կամ մեր սոցիալականները հա փորձում ես կառավարել, բայց դու չգիտես, պայտակ կարող է մոտենաս մյուսին, իրար մոտենանք, անկառավարելի process է, բրոնյա շարժում է անըտ մեջ եւ այդտեղ կառավարելը շատ դժվար է։ Ավելի լավ է կրենք եւ հանգիստ լինենք։ Ասել ենք բազմիցս, որևէ հետազոտություն, որը ապացուցում է ճիշտ հակառակը, այսինքն on-line անգամ տեսնում եմ տարբեր երկրներում ստեղել եւ այլն տարբեր դիմակներ են գրում, նույն սատուրացիան են փորձում, տեսեք հագեցվածությունը, ինչ որ մարզումներ են անգամ անում, հագեցվածությունը թթվաստնովարյանի վայրն ստուգում են, արագ տեսնում են, որ չի ազդում։ Այո, որոշակի կարող է լինել, բայց դա այն խոչընդոտը չի, որի պատճառով մենք կարող ենք չկրել, որովհետև տեսնում ենք, որ ինչպիսի ծանրաբեռնվածությանը մենք հիմա աշխատում մեր բժիշկները, բուժաշխատողները, հիվանդանոցները ինչ կանում են, եւ սա դրա արդյունքն է։ Եվ հələ որոշ այդ կլինիկական մասով դեռ մենք հələ հետազոտման կարիք ունենք, որ հասկանանք անգամ սիմպտոմ չունեցողի մոտ որևէ խնդիրներ մնացորդային հիվանդությունը վերջո թողում է, թե չէ, այստեղ էլ բացեր կան, որոնք որտի հասկանանք։ Այսինքն հիվանդությունը ինքնին հələ դեռ այդ մասով ուսումնասիրված չի եւ ցանկալի է բնականաբար չէ հիվանդանալ էս վարակով, ենթադրենք, նամանավանդ տեսնում եք այդ թիրախային խումբն է, նամանավանդ այդ մասին է խոսքը, այդ թիրախային խմբի մեծահասակները, որ ունի այլ հիվանդություն, նրանց մասին է խոսքը եւ ինքնին վարակի տարածման։ Հենց որ ուրիշ միջոց չունենք, վնասակարության տեսանկյունից որևէ հետազոտություն, որտեղ կապացուցվի, չկա, որ սա բերում է որևէ ինչ-որ հիվանդության առաջացման։ Ես տելում եմ պրեսամ ինչ-որ գրում են, չգիտեմ, սնկային հիվանդություններ եւ այնպես բաներ ուր է հետազոտությունը, խնդրեմ թող այդ ներկայացուցողները ցույց տան գիտական ապացուցված, գիտական ամսագրերում հեղինակավոր կամ կիսահեղինակավոր, չգիտեմ թե այսպես կարելի ասել, տպագրված գիտական աշխատանք, որտեղ կա, որ դիմակի կրումը բերում է ինչ-որ խնդիրների, չգիտեմ սնկային խնդիրների կամ այլ ինչ-որ հիվանդությունների, թող ցույց տան բերեն կամ Հայաստանում, այսպես ես սա եմ տեսել, նա եմ տեսել, չկա, գիտության մեջ ինչ ես տեսել, ինչ ես լսել, չկա, կա գիտություն, կա կլինիկական դիզայն, հետազոտում ես ու ապացուցում ես, որ սա բերում է սրան, ցույց տվեք։ Ես այսօր միջև հիմա ոչ Հայաստանում որևէ տեղ նման հետազոտություն չեմ տեսել, եւ ինձ թվում է չի լինի նման հետազոտություն։ Եվ իսկ ինչ վերաբերում է ինչ որ քրտնելու, գրգր ինչ որ մի պահ շնչառության ենթադրենք ինչ որ որտեղ կան մարդիկ ալերգիկ, միջազգային ալերգիայի տեսանկյունից այսպես ոչ գիտական նույն ձևով ֆորմատով որ ես ասեմ, ես շատ մարդկանց գիտեմ, որոնց համար ասում եմ, բայ դիմակը մեր համար բացահայտում էր, ալերգիան ինչ որտեղ պակասեց։ Այս մանավանդ այս մայիս ամսվա հունիսի սկզբերին, երբ որ այդ ալերգիկների այդ սկսվում է արդեն, հա, նրանց մոտ այդ ռեցիդիվն է սկսում ալերգիկ, հակառակը էլ ավելի մեղմ է ընթացել, բայց դա էլ հակառակ տարբերակն է, բայց էլի ոչ գիտական։ Եթե տես տարբերակով նայենք, ճիշտ հակառակն է կարող ենք ասել։ Եթե կան նման խնդիրներ, միշտ խորհուրդ է տրվում ուղղակի զգուշորեն իջեցնել այդ դիմակը եւ շնչել։ Շնչել ուղղակի, փորձել մի քանի շունչ քաշել, ինչ-որ զգալ որ արդեն դիսկոմֆորտ չկա եւ նորից կրել, վերջ կամ մաքրել թեկուս այդ քրտինքը եւ պետք է փորձենք սա այդ ադապտացվենք գոնես մի երկու ամիսներ միջև շոկա դժվար է եւ ուրիշ տարբերակ չկա միջև էլի ցրտել են գնի իսկ ես համոզված եմ կփորձենք միգուցե ժամանակը գա եթե մենք աշխատենք եւ այլն ես կարծում եմ եթե այս ոճը շարունակվեց մենք նաեւ այդպիսի բարձրացում չենք ունենա նման մշակույթի ձևավորման մեջ, այսինքն այս դիմակ կրելու, ախտանումների ձեռքերի ախտանու սոցիալական հեռավորություն մաքսիմալ հնարավորինս պահելու, նաև այլ վարակների շնչառական, ոնց որ ռինովիրուսն է, պարագրիպն է, գրիպն է, ես չեմ կարծում որ նրանք է տենց
ուժգնություն ունենան, եթե մենք այս ամեն ինչը փորձենք պահպանել, որովհետև սա դրանց վրա էլ պետք է որ անդրադառնա։ Ավելացնեմ հետևյալը, կապված դիմակների հետ ես հատուկ բերել եմ ԱՀԿ-ի հունիսի 5-ի, որովհետև ես տեսնում եմ սա այս թե ինչպես կիրառել դիմակները ԱՀԿ-ի այս բանը, իրենց օգտագործման կարգը հունիսի 5-ով, այսօր հունիսի 30-ն է, շատ անգամ գցում են սրա մասին ինտերնետում, գրում են եւ այլն, Facebook-ում եւ այլն, գրում են որ տեսեք ԱՀԿ-ն էլ է գրում որ մասկեն դիմակը այդքան օգտակար չի։ Ուրեմն նշեմ, ամբողջ գիտական գործընթացը մենք ամենասկզբից ասել ենք, որ մոտեցումներ, հակահամաճարակային, բուժական առավել եւս միջոցառումները կարող տարբեր լինեն, իրենք փոփոխվեն։ Դրանից մենք փորձում ենք այս հիվանդությունը ուսումնասիրել։ Եվ մոտեցումներն է կարող են փոխվել։ Մի բան ասեն, մի ձևով ասեն, հետո փոխեն, հետո նորից հերիքանուն գաղափար։ Տեսեք, այսօր դիմակներն են, Euronews-ը, ամերիկյան IMS, CNN, արդեն այն ինչ որ չէին անում, նույն դիմակի, նույն կոնտակտավորների վաղ հայտնաբերման եւ այլն, նորից վերագնահատում են, նորից գալիս են նրան, որովհետեւ էլի հիվանդությունը գլուխ է բարձրացնում։ Այսինքն այն հին մոտեցումներն էլ դեռ իրանք պահպանվում են եւ գիտական process-ը կարող անընդմեջ փոփոխվի։ Ուղղակի միշտ պետքա բժիշկների, մասնագետների հորդորներին լուրջ մասնագետ, որտեղ այսօր տարբեր մարդիկ անգամ բժիշկներ կարող են խոսալ, բայց այս հարցի մեջ խորացած չլինեն այդքան։ Դեռ ուղղակի բժիշկ լինել չի նշանակում, որ կոնկրետ համաճարակների, ինֆեկցիոն հիվանդությունների դու, ասենք, մասնագետ ես։ Հիմա կոնկրետ այս հունիսի 5-ի այս օգտագործման կարգի մասին եմ առողջապահության համաշխարհային կազմակերպության ուզում խոսել, որ բնութագրումը մասկաների կիրառումը տարբեր հետազոտություններ ցույց տալի, որ միգուցե անգամ կարա հակասական տվյալներ լինի, այո, որովհետև ռիսկայնությունը թե իրար վարակելու օդակաթիլային մեխանիզմով ուղիով վարակը ոնց կտարածվի տարբեր է, բազմիցս նշել ենք, մեկը կարող կրի, մյուսը չկրի, հեռավորությունը, մեկը փռշտաց, մյուսը խոսած, ինտենսիվ խոսած, ոչ ինտենսիվ, ինչ հարյուրավոր, եթե ոչ հազարավոր սցենարներ կարան դուրս գան, որում մենք հայտնում ենք, բազմիցս ասեմ ու չեմ զլանա նորից կրկնել, մենք չգիտենք, դրա համար սա պիտի կարենք ինչ-որ տոկոսանությամբ կպահի։ Եղավ, որ վիճակում մենք կգնենք, մենք չգիտենք։ Դրա համար հետազոտություններն է կարող են մի պահ իրարամերժ լինեն, որովհետև նայած ինչ չափանիշներ են դնում, ինչ հեռավորություն, ինչ ինտենսիվություն, բազմաթիվ տասնյակ հազարավոր մասնիկներ կարող են դուրս գալ, որով որ այդ արդյոք այդ ինֆեկցիոն դոզան կբավարարի, թե չէ, որը թափանցես, տարբեր սցենարներ։ Դրա համար ճիշտը մեկը կրելն է, որ այսպես թե այնպես քիչ թե շատ տոկոսով ինքը կպաշտպանի։ Եվ այստեղ ինչ եմ ուզում շեշտը դնել, որ այստեղ մեկը այդ ամեն ինչը բացատրելուց հետո ինքը վերջում ինքը նշում է, սա կուզեմ, եթե որովհետև կարող է տպագրվի թե ոչ, այս վերջի այս հատվածը, այս however, որ սկսում է, նշում է այնուամենայնիվ խրախուսվում է բոլոր ուրեմն պետություններին, կառավարություններին, որպեսզի դիմակը այսպես թե այնպես որպես ամփոփիչ մեկը ԱՀԿ-ի մոտեցում, որ դիմակը պետք է կրել։ Սա հատուկ եմ նշում, որտեղ իմ Facebook-յան ընկերները մնացածներ շատ են խոսում, գրում են, տեսեք ԱՀԿ-ն էլ է գրում, բայց ճոր, այն ինչ որ պետք է ինած դա տեղավորում են։ Մնացածը որ վերջնական մեկը ասում որ պետք է կրել, այդ մասը չեն կրում, չեն դնում, ես ում հատուկ շեշտում որ ոչ։ ԱՀԿ-ն այնուամենայնիվ գտնում է որ պետք է կրել։ Եվ նույն է նույն CDC-ն Ամերիկայի հիվանդություն վերահսկման նախարարության կենտրոնն է, ասում է, եթե 2 մետր պահում ես, ասենք առողջը միգուցե կարա եւ չորսած, բայց այդ կառավարելը վերջ-վերջում պետք է հասկանանք, որ մենք չենք կարող այդ ամեն ինչը կառավարենք։ Այդ դիստանցիա փորձում ես, բայց հիմա անընդմեջ դու չես կարա 2 մետրով բոլորից քայլես տենց։ Խանութներում, մյուսում, դրա համար ավելի կրես։ Նույն ասել եմ կասեմ, ամրագոտու տարբերակն է։ Սկզբում չեն կարող կրենք, չեն կարող շնչենք, դիսկոմֆորտ։ Սովորեցինք։ Նույնն էլ սա է։ Ինչ իրավիճակում նա մեզ կփրկի վթարի ժամանակ, մենք չգիտենք, բայց փրկելու է։ Իսկ դիմակ կրել, կտորից դիմակ կրել, բժշկական դիմակ կրել, երաշարժ, որովհետև այդ հարցում էլ մի փոքր իրարամերժ հայտարարություններ։ Հարցում նաև խանգարեց այդ լոջիստիկան, երբ որ դիմակների պակաս կար, կտրուկ այդ մի քիչ կտրուկ բնույթի, ինչի հետ այդքան համաձայն չեմ, բայց դա կտրուկ բնույթի մի քիչ կրեց այդ արտահայտությունները, որ բավականացնի ինչ որ միտեղ, մյուս տեղը չէ, երբ որ բավարարեց, արդեն մարդկանց մոտ շատ թերահավատություն առաջացավ, բայց դա ավելի շատ լոջիստիկայի խնդիր էր, դա բազմիցս նշվել է մեկ։ Երկրորդ նաև այս գիտական տվյալները, ու այս շեշտեմ, սա հունիսի 5-ով էր, բայց 25 օրվա ընթացքում բավական էլի տվյալներ, Հոնկոնգի նոր համալսարանի տվյալների բանը ինչքան է արդյունավետ դիմակի սոցիալական հեռավորություն, դիմակ եւ ախտանում, հենց 3-ի կոնտեքստով է, միայն դիմակով չէ, 3-ի կոնտեքստով է այս ամեն ինչը դիտարկվում։
ինչ է ասում եմ մոռացա, դու բակա։ Կտորից։ Հա, դիմակներ դա էլ դրա մի արդյունքն է, որտեղ պակասությունը կար, հասանելիությունը կար, գնային քաղաքականություն դուք հիշում եք։ Դրա համար դա էլ առաջարկվեց, որ տնային պատրաստման նույնպես լինի, որ գոնե իշման, որ face mask անգլերեն ասում են, face mask, փագի, մի բանով գոնե փագի այդ քթիը բերանի խորոջ է, մի գաղափարն է, տեսեք, հետաքրքիր անգլերեն հնչում face mask են ասում, ասեմ, փագի է, մի բանով այնքան որ փակես։ Եվ դրա տեղից եկավ, այո, նրանք են իրաց հերթին, պարզա նա բժշկական չի, բժշկականի որտեղ իր այդ երաշերտ լիները, հա, դրսից ոչ ջրաթափանցներ մեջտեղում այդ պոլիպրոպիլենն է եւ արդեն բանը վերջի շերտը, որ ջրաթափանց է եւ կարող է մեզ շնչել, նա ավելի պարզա ֆաբրիկա է, նա ավելի, այսպես ասած, գործարանային է եւ ավելի էֆեկտիվ կլինի, բայց այն որ ասում են չեղածից այդ տարբերակն է, բնականաբար նախընտրելի է, թե նա ինձ հարցնում, որը բնականաբար բժշկական է կնշեն, բայց դա չի լինում, պայտակ խնդիր կա, չպետք է շփում լինի եւ այլ ուրիշ տարբերակ չկա, բնականաբար ավելի լավ տնային պատրաստված է լինի, որը որ գոնե ինչ-որ չափով կպահպանի։ Դրա համար էլ ինքը տոտալ բնույթ է կրում եւ ստե մի բան է շեշտեմ, ես միշտ համատում ես գործընթաց այ քննություն հանձնելու պես, չէ, ասենք пассив դիսորես որ գոնե 8 ստանաս հաստատ, չէ։ Հիմա մոտավորապես այն որ ավտոներում կրելու բանից են խոսում բողոքում են դիսկոմֆորտ, այո, բայց հաշվի առնելով նաեւ մեր, եթե մենք լինենք մի փոքր ավելի, ես համոզված եմ, այս էվոլյուցիան այնպես գնար, որ մենք միանգամից այս ամեն ինչին ապավինենք, շատ չքննադատենք, չփորձենք ծայրահեղությունների մեջ մտնել, այն պահանջներն էլ միգուցե այդպես խիստ կարող է չլինի, որ մարդիկ շատ հստակ դիստանցիանել, ախտանումներ, դիմակ կրելը շատ հեշտ, բայց որ տեսնում են դժվար է։ Հիմա այդ տարբերակն է, ավել է պահանջում, որ գոնե մինիմալը մարդիկ կարողանան պահպանել։ Դա համար ու հիշենք, որ սա ինչ որտեղ ոչ բոլորը, բայց այն ավելի խիստ մասը ինքը ժամանակավոր բնույթ է կրում։ Մի բա հետո ավելի մեղման է համոզված։